Փարթիրոջը։ Ու գիտեք, մեկ շաբաթ հետո տենում ենք, որ Հիսուսը բարձրացավ խաչը։ Ու ինքը եկել էր դրա համար։ Շատերը ասեցին, խաչը մի ելիր։ Իր անկերներից կլիներ, իր բարեկամներից կլիներ, իր մոտիկ ընկերներից, բոլորը առաջարկեցին Հիսուսին, որ ինքը խաչ չելնի, բայց ինքը եկել էր հենց դրա համար։ Ու այսօր ուզում եմ կարճ խոսենք Հիսուսի խաչի մասին, բայց երկար խոսենք մեր խաչի մասին։ Այսօր մի խոսք եմ ուզում խոսամ, որը մեր անձերին, հաստատ գիտեմ, մեր մարմնին դուր չի գալու, բայց եթե պահենք դա, կտեսնեք, որ օրհնություն է լինելու։ Այսօր բոլորս էլ դրա միջով անցնում ենք։ Էսի մի կյանքա, մի process է, որը անցնում ենք, թե ոնց ուրանանք մեր անձը։ Ու էսի մի ընթացք է, որը սա ամբողջ կյանքում մեզ հետևելու է էսի։ Ոնց ուրանանք մեր անձը։ Ու հիմա ճիշտ ասած էկրաններին տեսնում ենք մի հատ խաչ։ Ու հիմա երբ որ մենք նայում ենք խաչին, մենք հասկանում ենք օրհնություն, հասկանում ենք ու տեսնում ենք միանգամից մեր մտքում, մեր գիտակցության մեջ գալիս է Տեր Հիսուսը, իր կյանքը որ տվեց, խաչին բարձրացավ, իր միջոցով ունենք այսօր փրկություն։ Բայց գիտես, երբ որ տարիներ առաջ նայենք ու տեսնենք խաչը, Աստծո խոսքը ասում է, որ խաչը օրհնություն չէր։ Հակառակ ասում է, խաչը դա անեծք էր։ Ու Քրիստոս Հիսուսը հենց այնպես չելավ խաչը։ Ինքը կարար ուրիշ ձև մահանար։ Իրան կարային սպանեին, գլխատեին, բայց չէ, ինքը բարձրացավ խաչը։ Ինչի համար։ Ինքը բարձրացավ խաչը, որպեսզի մեր անեծքը վերցնի իր վրա ու իր օրհնությունը տա մեզի։ Հալելույա։ Ու այսօր բոլոր ինձ թվում է մեր հայերն էլ, բոլորին էլ, որ նայես նրանց վզում ինչ է գտնվում, ցեպ, որի վրա խաչ։ Ու շատերը խաչն են պաչում, խաչը վերցնում, աղոթում են, ու այսօր ուզում եմ խոսամ այդ խաչի մասին։ Աստծո խոսքը Գաղաթացիների 3:13-ում ասում է. Քրիստոս գնեց մեզ օրենքի անեծքիցը, մեզ համար անեծք լինելով։ Վասնզի գրված է, թե անիծյալ լինի ամեն փայտից կախվածը, որ Աբրահամի օրհնությունը հեթանոսների մեջ լինի Քրիստոս Հիսուսով, որ մենք Սուրբ Հոգու խոստմունքը ընդունենք հավատքով։ Հալելույա։ 3:13 ասում է, Քրիստոսը գնեց մեզ օրենքի անեծքիցը, մեր համար անեծք լինելով։ Ու ասում է, գրված է, ես տեղնել ունեմ 5 տակարանում, 2-րդ օրինացի մեջ, ասում է, ով որ փայտից կախվեր, ինքը անիծյալ էր։ Ասում է, Քրիստոս Հիսուսը մեր համար բարձրացավ խաչը, որպեսզի վերցնի մեր անեծքը։ Ու մեզ տա իր օրհնությունը։ Քրիստոս Հիսուս բարձրացավ խաչը, ինքը հարուստ էր, ինքը աղքատացավ, որ մեզ հարստացնի, որ մեզ բժշկված տենա, որ մեզ ուժեղ տենա, որ մեզ զորավոր տենա։ Հալելույա։ Ասում է 2-րդ օրինաց 27-26-ը ասում է, անիծյալ լինի այն մարդը, որ ասում է, այս օրենքի ոչ մի խոսքում չկարենա մնա։ Ասում է, եթե այս օրենքի խոսքը չպահի, անիծյալ լինի այդ մարդը։ Ասում է, բոլոր ժողովուրդը ասում են ամեն։ Աստծո խոսքը ցույց է տալի, որ մենք, ասում է, 5 կտակարանը, նոր կտակարանը, ասում է, ոչ մի արդար մարդ չկար։ Ասում է, բոլորը մեղավոր գտնվեցան։ Ոչ մեկ չկար։ Խաչը որ տենում ենք, էսի մեր բոլորիս տեղն էր։ Ու ասեմ, սա մեր գեղեցիկ լինելով կամ հայր լինելով չի, որ մեզ այսօր Տեր Հիսուս Քրիստոսը փրկել է։ Էսի Տիրոջ շնորհքն է։ Ոչ թե մեր գեղեցիկ լինելուց կամ իմաստուն լինելուց, հա, դրանից չի։ Սա Տիրոջ շնորհքն է։ Ու այս խաչը, որ հիմա տենում ենք, էսի մեր բոլորիս տեղն էր։ Բայց Քրիստոս Հիսուսը եկավ ու մեր տեղը վերցրեց։ Մեր բոլորիս տեղը այստեղ էր։ Որովհետև ասում է, ով որ չկենար այս խոսքերում, ասում է անիծյալ լիներ։ Ու այսպես Քրիստոս Հիսուսը մեր տեղը վերցրեց։ Հալելույա։ Ոստեղ մի հատ նկար եմ ուզում ցույց տամ, այնքան գեղեցիկ նկար է այս նկարը։
Աստծո խոսքը Եփեսացիների 2:16 ասում է. Եվ երկուսին մեկ մարմնով հաշտեցնի Աստծո հետ իր խաչովը։ Թշնամությունը նրանով սպանելով։ Մենք տեսնում ենք մեծ անդունդ։ Տեսնում ենք, որ կա երկու, այսպես ասած, ժայռ կամ երկու սար ու տեսնում ենք մեջտեղը անդունդ։ Գիտես, մեծ անդունդ կար մարդու եւ Աստծո միջև։ Տարիներ շարունակ մարդիկ չգիտեին Աստծուն ոնց մոտենային։ Ու սա մեծ խնդիր էր։ Ոչ մի ճանապարհ էլ չկար։ Բայց տեսնում ենք խաչը։ Ու սա հենց այնպիսի մի խաչ չի։ Քրիստոս Հիսուսի խաչն է։ Ու գիտեք ինչ արեց Հիսուսը, ինքը ճանապարհ բացեց։ Ասում է ինչ արեց, ինքը հաշտեցրեց մեզ Աստծո հետ իր խաչովը։ Մեկ շաբաթ հետո մենք տոնելու ենք զատիկը։ Ու տոնելու ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը, որ բարձրացավ խաչը։ Ու ասեմ ձեզ, ոչ թե միայն խաչը, այլ նաև նա հարություն առավ իմ ու քո համար, մեր փրկության համար։ Հալելույա։ Ու Աստծո խոսքը ասում առաջի Տիմոթեոս 2:5 ասում է, որովհետև մեկ Աստված կա, ասում է մեկ միջնորդ կա, մարդկանց ու Աստծո մեջտեղը։ Ու դա Քրիստոս Հիսուս մարդն էր, որը մեզ միացրեց Աստծո հետ։ Ու Հիսուսը ասեց Հովհաննես 14:6 ասեց. Ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։ Ասեց ոչ ոք չի կարող գալ Հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Քրիստոս Հիսուսն է այդ ճանապարհը, որը մեզ միացնում է Հորը։ Էլ ոչ մի ճանապարհ չկա։ Եթե Քրիստոս Հիսուսով չի, որովհետև նա է դուռը, եթե մենք նրանով չմտնենք, Տեր Հիսուսը ասեց, եթե մեկը դռնով չմտնի, եթե փորձի ապակուց մտնի, կամ կողքից կամ հետևից, ասեց ինքը գող ու ավազակ է։ Միայն Քրիստոս Հիսուսով է դեպի երկինք, դեպի Հոր մոտ։ Հաշտեցումը միայն Քրիստոս Հիսուսով է։ Մենք այսօր կարողանում ենք կայնենք, կարողանում ենք աղոթենք, կարողանում ենք ասել ես Տիրոջ ներկայության մեջ եմ, իր ներկայությունն եմ վայելում։ Ինչն է պատճառը։ Դա Քրիստոս Հիսուսի շնորհքն է։ Դա նրա ծածկոցն է մեզ վրա։ Եթե մենք այսպես կայնեինք Աստծո առջև, Աստված մեզ կտենար որպես մի մեղավորի։ Բայց քանի որ Քրիստոս Հիսուսը իր կյանքը տվեց մեզ, նա ասում է ծածկեց մեզ։ Ու հիմա Աստված երբ որ նայում է մեզ, էլ չի տենում Արտյոմին, չի տենում Զորաբին, չի տենում Ռաֆին, այլ տենում է Քրիստոս Հիսուսին ու նրա մեջ Ռաֆին։ Ու նրա միջոցով է նա այդ սրբությունը, նա այդ արդարությունը, որ մեզ ծածկել է։ Եթե ոչ Քրիստոս Հիսուսով, ասում է ուրիշ ճանապարհ չկա։ Գիտեմ որ գիտեք, փառք Աստծուն, ուղղակի հիշեցնում եմ ձեզ։ Ուզում եմ նաև մի ուրիշ տեղ կարդալ։ Կողոսացիների 2:14-ը։ Եվ ասում է. Եվ ձեզ, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերումը եւ մարմնի անթլպատությունումը, իր հետ կենթանացրեց բոլոր մեղքերը ձեզ շնորհելով։ Ոստեղ մի խոսք է գալի, ասում է եւ ջնջեց ամեն մեզ հակառակ ձեռագիրը, հրամաններով, որ մեզ հակառակ էր, եւ նրան վեր առավ մեջտեղիցը եւ խաչափայտի վրա բևեռեց։ Իշխանություններին եւ պետություններին մերկացնելով հայտնապես խայտարակեց եւ նրանց հաղթանակեց իրենում։ Հալելույա։ Ուզում եմ ուշադրությունը նայենք 14-րդ խոսքին, ասում է ջնջեց մեզ հակառակ ձեռագիրը։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Նայեք, եթե մեկը Քրիստոս Հիսուսին չունի, ասեմ քեզ, սատանան մարդկանց կյանքում գրում է։ Ու ասեմ լավ բաներ չի գրում։ Ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա։ Սատանան ամեն ժամանակ պլան ունի մարդկանց կյանքում, թե ոնց ոչնչացնի իրանց, ոնց գցի։ Ու ասեմ ամեն մեկի կյանքում գրում է, բայց այն օրը, որ մենք եկանք Քրիստոս Հիսուսին, ասում է ինչ արեց, ջնջեց մեզ հակառակ ձեռագիրը։ Ու ինչ գրեց մեր կյանքում,
Տիրոջ խորհուրդները գրեց մեր կյանքում։ Հալելույա։ Ու գիտես, երբ որ ասես այն մարդը, ով որ Քրիստոս Հիսուսին ունի, այս կյանքում երջանիկ է, ես քո հետ համաձայն չեմ կարող լինի։ Որովհետև իր կյանքում այս ջնջիչը չկա, որ իր կյանքից կարա այդ ամեն ինչը ջնջի, որ իր կյանքում հիմա գրվում է։ Դրա համար միայն Քրիստոս Հիսուսի ձեռքն է այս ջնջիչը, որը ջնջում է մեր կյանքերում ամեն մի մեզ հակառակրված բաները։ Հալելույա։ Փառք Հիսուսին, որ բարձրացավ խաչը իմ ու քո համար։ Եթե մեզ լիներ, մենք չէինք կարող։ Բայց Քրիստոս Հիսուսը բարձրացավ ու խաչը մի վայր է, որտեղ Տերը ցույց տվեց իր սերը։ Խաչը սիրո վայր էր։ Հալելույա։ Ու այսօր ուզում եմ կիսվեմ, մենք տեսանք Քրիստոս Հիսուսի խաչը ու մի ծանր խոսք կա, ասենց ասած, ոչ թե ծանր, այլ մեր համար հաճելի չի, ոչ մեկիս համար էլ հաճելի չի։ Ուզում եմ խոսամ մեր խաչի մասին։ Ու Տեր Հիսուսը ասեց, որ մենք ամեն մեկս ունենք խաչ ու պետք է կրենք այդ խաչը։ Այսօր ուզում եմ խոսամ մեր անձի, մեր եսի, մեր բնավորությունների մասին, որը քրիստոնեական կյանքում շատ կարևոր է։ Մեր արժեքների մասին, թե որն ենք արժեքավորում մեր կյանքը։ Ուզում եմ միջև խոսալը դրա մասին, ուզում եմ մի երկու հարց իրար հետ քննարկենք։ Երբ որ խոսում ենք մեր անձի մասին, հա, Աստված ուզում է, որ մենք մեզ լավ նայենք։ Աստված ուզում է, որ մենք, եթե հիվանդ ենք, նաև գնանք բժշկի։ Հա, երբ որ խոսում ենք մեր անձի մասին, չասենք, որ մեր անձը, օրինակ մարդիկ կա մտածում են, որ այս անձը պետք է ամեն ձևի վատ նայես, մի մոռացեք, որ մենք Սուրբ Հոգու տաճար ենք, ու Սուրբ Հոգին մեր մեջ է բնակվում։ Ամեն, ու մենք պատասխան ենք տալու մեր մարմինների համար Տիրոջը։ Բայց ուզում եմ խոսալ մեր ուրիշ անձի, մեր եսի մասին, մեր այս աշխարհի անձի մասին, որ այս աշխարհի հետ ոնց որ ասում եմ չմերվենք, հա? Այդ անձի մասին եմ ուզում խոսամ։ Առաջին Հովհաննես 2:15 Նայեք, Տերը ասեց. «Մի սիրեք աշխարհքը, եւ ոչ էլ այն, որ աշխարհի մեջ է։ Եթե մեկը աշխարհը սիրի, հոր սերը նրանում չի, որովհետեւ ամեն ինչ որ աշխարհքումն է, մարմնի ցանկությունը, աչքերի ցանկությունը եւ այս կյանքի ամբարտավանությունը հորիցը չի, այլ աշխարհքինն է։ Եվ աշխարհքը անցնում է եւ նրա ցանկությունն էլ, բայց Աստծո կամքը անողը մնում է հավիտյան»։ Հալելույա։ Ու նաև մի բան եմ ուզում ասեմ, ինչև առաջ գնանք։ Տեր Աստված ասեց. «Մի սիրեք այս աշխարհը ու ինչն էլ աշխարհի մեջ է»։ Նայեք, Աստծո խոսքը, եթե վերցնես ու տեղ արտեղ կարդաս, եթե վերցնես մի խոսք, դու ամբողջ իմաստը դու չես հասկանա։ Որովհետև դու կգաս մի պահ, որը կասես, բայց մի րոպե, եթե սենց եմ ես ընկալում, ուրեմն Աստծո խոսքը իրան հակառակ է։ Մենք պետք է հասկանանք, թե ինչ է ասում Աստծո Հոգին, ինչ է ասում նա ընդհանուր այս թեմայի մասին, հա? Որովհետև դու կարող ես նայես, ասես Աստված ասում է մի սիրեք աշխարհը, բայց Աստված սիրեց աշխարհը, որ իր որդուն տվեց։ Չէ՞։ Բայց այստեղ Տեր ուրիշ բանի մասին է խոսում։ Այո, Աստված սիրեց այնպես աշխարհը, որ իր միածին որդուն տվեց։ Բայց ոչ թե այս աշխարհ, այլ մեզ սիրեց։ Նաև կարանք նայենք, Աստված սիրում է մեղավորին, բայց չի սիրում մեղքը։ Այնպես որ տեղեր վեկալելով Աստվածաշնչից, մենք ամենը չենք հասկանա։ Մենք պետք է նայենք ինչ է ասում այդ Հոգին, հա? Ինչ է ասում Աստվածաշունչը ամբողջ թեմայի մասին։ Ուստեղ խոսում ասում եմ մի սիրեք աշխարհը։ Ուզում եմ նայենք ինչ է աշխարհը, ասում եմ աշխարհի մեջ ինչն է, մարմնի ցանկությունն է, աչքերի ցանկությունն է, ու այս կյանքի ամբարտավանությունն է։ Ես անգլերենով ճիշտն ասած 3 նայեցի, ասում եմ, այս աշխարհի ամբարտավանությունը, անգլերենի թարգմանման մեջ ասում եմ, այս կյանքի հպարտությունը։ Հա? Ասում եմ, Աստված սա մի սիրեք։ Այս աշխարհի ցանկությունը, մեր աշկերի ցանկությունը, այս կյանքի հպարտությունը։
Ու այսօր սրա մասին եմ ուզում խոսամ, որովհետև դժվար բան է։ Ինչ արեց Եվան, երբ որ պետք տեսավ պտուղը, ասեց ինչա, ասեց հաճելի է, աշկերին հաճելի է, ցանկալի է։ Ու ամեն բանը, որ նայում ենք, որ մարմնին ցանկալի է, մեր աշկերին, ինչա դա, շատ ժամանակ դրա մեջ մեղք է թաքնված։ Ու ասեմ, շատ ժամանակ դա թունավոր է, տեսքից սիրուն է, բայց ներսից թունավոր է։ Ու Աստված ասեց մի սիրեք։ Ուզում եմ մի փոքր կայնեմ այս կյանքի ասում հպարտության, ամբարտավանության վրա, ուզում եմ մի բան իրար հետ պատկերացնենք։ Նայեք, հպարտության կարելի է ասել մյուս կողմը հակառակը իր թշնամին դա խոնարհությունն է։ Ու եկեք նայենք Հիսուսի կյանքում, որովհետև ինքը ամենամեծ օրինակն է, որ իր կյանք կարանք նայենք, իր կյանքից վերցնենք։ Ես մի լավ ընկերոջ հետ էի խոսում, իրանից շատ օրնվեցի։ Ու գիտես, հիմա պատկերացնենք։ Ուզում եմ ես դες մի հատ հարց տամ։ Դուք ունեք այսօր այնքան բավական գումար, որ կարողանաք այս պահին այսօր 20000 հոգի մարդ կերակրեք։ Չգիտեմ, ձեր մոտ ոնց է, ես չեմ կարող իմ այս պահին 20000 հոգի մարդ կերակրել, բայց պատկերացրա դու հիմա այսօր օրինակի համար այդքան մարդ ես կերակրել։ Ոնց կզգայիր քեզ։ Միգուցե հպարտությունը դուրս գար, միգուցե արդեն բարձր քայլ էիր, հա։ Ինչի համար եմ ասում։ Աստծո խոսքը ասում է, որ Հիսուս Քրիստոսը անապատում էր, ասում է մարդիկ էին եկել իր մոտ։ Ու Տեր Հիսուս իր աշակերտներին ասեց, այս մարդկանց չեմ ուզում սենց արձակեմ, բաց թողնեմ, ուզում եմ իրանց կերակրենք։ Աշակերտներն ասեցին, Տեր Աստված, որտուց գտնենք այսքան ուտելիք սրանց համար։ Հա, համ ասեցին անապատ տեղա, ինչքան գումար պետք է ունենանք, որ այսքան մարդու կերակրենք։ Բայց Հիսուս ասեց, որ ուզում եմ դուք կերակրեք։ Ու գիտեք, տեսնում ենք, որ Հիսուսը վերցնում է 5 հացը, 2 ձուկը, օրհնում է, ու ասում է 5000 մարդ կերակրվեց։ Ասում է կերակրվեցին, կշտացան, մի բան էլ ավելացավ։ Ունդեղ ասում է 5000 տղամարդ։ Ու եթե պատկերացնենք, եթե տղամարդիկ կինել ունեին, լինում արդեն 10000, ու եթե մոտավոր ամեն մեկը 2 երեխա ունենար, լինում 20000 մարդ, 18-20000 մարդ։ Ու պատկերացրեք, Հիսուսը կերակրեց 20000 մարդու, բայց ինչ եղավ, ինքը չհպարտացավ, ինքը խոնարհ մնաց։ Գիտեք, ես ինչքան ճանաչում եմ Հիսուսին, ինչքան տենում եմ իր խոնարհությունը, այնքան ավելի սիրահարվում եմ իր վրա։ Հիսուսը դրանից հետո չհպարտացավ։ Գիտես, այնքան մարդիկ, ասում եմ, անհամար մարդիկ շատ գալիս էին, բժշկում էր Հիսուսը։ Ինչ արեց, մի հատ հպարտացավ, մի հատ չհպարտացավ։ Տենց էլ խոնարհ մնաց։ Իսկ այսօր, երբ որ մեր մոտ մի բան ստացվում է, հասարակ բան գործի տեղ, ասում են նայեք, Արտյոմը նայեք, sense բան արեց։ Օ, վարտանում ենք արդեն, ես եմ արել։ Ես նա խոսում, Քրիստոս Հիսուսը տենում ենք, որ խոնարհ մնաց։ Ինչպիսի խոնարհություն։ Քրիստոս Հիսուսը, այսօր մենք լսեցինք, որ ինքը նստավ ավանակի վրա, հա, էշի վրա, ու մտավ Երուսաղեմ, որ գրվածքը կատարվի։ Ես Աստվածաշնչում էլ չգտա տեղ։ Ինչքան հիշում եմ, չեմ կարող գտնեմ, երբ ինքը էշի վրա նստե։ Պատկերացրեք, այն ժամանակվա տրանսպորտի միջոցը ավանակն էր։ Այսօր մենք ունենք լավ մեքենաներ։ Եթե այսօր մենք ամեն մեկս էլ ձգտում ենք, չէ, որ ամենալավ մեքենաները քշենք։ Չէ, որ մեջի կոմֆորտ լինի, հաճելի լինի, քեզ լավ զգաս։ Հիսուսը բոլոր տեղերը ոտքով էր մանգալի։ Ինչ խոնարհություն է։ Ինքը չասեց, գիտեք, բերեք նստեն վրան, ես գնամ։ Ինչպիսի խոնարհություն է։ Բոլոր տեղերը ոտքով էր գնում։ Ոչ մի տրանսպորտի միջոց չէր օգտագործում։ Ոչ մի հպարտություն չկար իր մեջ։ Ինչպիսի սրտի խոնարհություն կար։ Ու ինչքան նայում ես, սիրահարվում ես իր խոնարհության վրա։ Ասում էր, ես Տերս լինելով, ես ձեր ոտքերը լվացի։ Ու մեզ էլ տեղ չի մնում, որ հպարտանանք։ Ասում է, որ ես Տեր եմ ու ես ձեր ոտքերը լվացրեցի, ես խոնարհվեցի, խոնարհ եղա, որքան առավել դուք պետք է խոնարհ լինեք։ Այս մեզ
հպարտանալու էլ ոչ մի տեղ չկա։ Թեկուզ տան մեջ, թեկուր փոքր գործի մեջ մեզ տեղ չի մնացի, ասեմ ձեզ։ Ու Տերը ասում է, եթե ուզում ես մեծ լինես, ինչ արա, ամենահետինը եղիր, խոնարհվիր։ Գնում ես մի խնջույքի տեղ, ինչ արա, գնա ամենաբարձր, ամենալավ տեղը նստի, չէ, խոնարհ եղի, գնա հետևը նստի, կկանչեն քեզ առաջ։ Տերը մեզ սովորեցրեց խոնարհ կյանք ապրել։ Հալելույա։ Հովհաննես 12:20 Այստեղը մի օր Սուզի քուրը շատ հիանալի ձևով քարոզեց, ուզում եմ նորից կիսվեմ այստեղի մասին։ Հովհաննես 12:20-ը ասում է. «Եվ կային ոմանք հելենացիք նրանցից, որ եկել էին այնտեղ, որ երկրպագություն անեն այն տոնումը։ Եվ նրանք եկան Փիլիպոսի մոտ, որ Գալիլեայի Բեթսայդայիցն էր, նրան խնդրում էին եւ ասում. Տեր, կամենում ենք Հիսուսին տեսնել։ Փիլիպոսը գալիս է Անդրեասին, ասում, Անդրեասը եւ Փիլիպոսը ասում են Հիսուսին։ Հիսուսն էլ պատասխանեց նրանց եւ ասեց. Ժամը հասավ, որ մարդի որդին փառավորվի։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե ցորենի հատը հողի մեջ չընկնի եւ մեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ պտուղ կբերի։ Եվ իր անձը սիրողը կկորցնի նրան, եւ իր անձը ատող այս աշխարհքում է, հավիտենական կյանքի մեջ կպահի նրան։ Եթե մեկը ծառայե ինձ, թող նա իմ հետևից գա, եւ ուր ես եմ, այնտեղ էլ իմ պաշտոնյան կլինի։ Եթե մեկը ծառայի ինձ, հայրը կպատվի նրան։ Հալելույա։ Ուզում եմ կարճ ամփոփեմ։ Ասում եմ կային մարդիկ, այն ժամանակ հելենացիներ էին, բայց նայեք, կային մարդիկ եկան ու ասեցին աշակերտներին. մենք ուզում ենք Տիրոջ տեսնել։ Ու Հիսուսը, երբ որ եկան ասեցին ուզում ենք քեզ տեսնեն, ասեց այս խոսքերը։ Ասեց ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե ցորենի հատը հողի մեջ չընկնի եւ մեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ պտուղ կբերի։ Ու պատկերացնում եք աշակերտների հիմա նրանց այս պահը, իրանք ասում են, բայց Տեր Աստված, մարդիկ ուզում են քեզ տեսնեն, ինչ կապ ունի այս խոսքը իրանց հետ։ Մարդիկ են եկել են ուզում են քեզ տեսնեն, բայց Հիսուս ասաց, եթե մեկը չմեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ պտուղ կբերի։ Ինչի մասին էր Հիսուսը խոսում։ Նայեք, այսօր որն է մեր ցանկությունը։ Արդյոք այդ փափագը կա, որ մենք տեսնենք Տիրոջը։ Արդյոք այսօր կարանք մեր հելենացիների պես ասենք, որ մենք ուզում ենք տեսնել նրան։ Կա այդ փափագը, այդ կրակը մեր մեջ, որ Տեր, ես ուզում եմ տեսնել քեզ։ Եթե կա, գիտեք Տերը ինչ ասում, ասում է, եթե ցորենի հատը չմեռնի, ինքը մենակ կմնա։ Հիսուսը ինչ էր ասում, եթե մենք մեր անձը, մեր այս աշխարհի ցանկություններն է, մեր աշկի ցանկություններն է, այս կյանքի հպարտություններն է, հա? Ասում է, եթե ինքը չմեռնի, եթե մեր եսը չմեռնի, մեր եսասիրությունը, մեր կամքը, որ ես սենց եմ ուզում լինի, ասում է, ինքը մենակ կմնա։ Բայց եթե մեռնի, ինքը շատ պտուղ կբերի։ Հալելույա։ Ու բալանին Քրիստոս Հիսուսին տեսնելու դա մահանալն է այս աշխարհի համար։ Սա մի դժվար խոսք ասեմ ձեզ, որովհետև այս կյանքը ամեն օր ենք մենք անցնում։ Բայց գիտես, Պողոս առաքյալ ասում էր, ես ամեն օր մահանում եմ Քրիստոս Հիսուսի համար։ Ասում էր, ես ոչ թե կենթանի եմ հիմա, ես, այլ Քրիստոս Հիսուսն է կենթանի իմ մեջ։ Հալելույա։ Աստված տա, որ այս խոսքերը մենք կարողանանք ասել։ Աստված տա, որ այս խոսքերը իրականություն լինի մեր կյանքում, որ ասենք, ոչ թե ես եմ հիմա ապրում, այլ Քրիստոս Հիսուսն է իմ համար ապրում, իմ մեջ ապրում։ Ու ասում է, ես ամեն օր խաչվում եմ, ամեն օր մահանում եմ։ Նշանակում է այս խաչի ճանապարհը մի ճանապարհ է, որը անցնում ենք ամեն օր։ Այն ժամանակ, երբ որ քո մարմինը քեզ ասում է, սենց արա, քեզ հաճելի կլինի, ու դու ասում ես ոչ, այդ ժամանակ դու մահանում ես Քրիստոսի համար։ Այն ժամանակ, երբ որ քո մարմնի ցանկությունը չես կատարում, այդ ժամանակ դու մահանում ես։ Ու կենթանի ես լինում հոգով։ Մենք հեսա սրան կհասնենք։
Հալելույա։ Ու Քրիստոս Հիսուսը Մատթեոս 16:24-ում ասեց այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց. Եթե մեկը կամենում է իմ հետևից գա, թող իր անձը ուրանա, իր խաչը առնի եւ իմ հետևից գա, որովհետեւ ով որ իր անձը ուզի ապրեցնել, կկորցնի նրան, եւ ով որ իր անձը կորցնի իմ համար, կգտնի նրան, որովհետեւ ինչ օգուտ մարդի, որ բոլոր աշխարհը ստանա եւ իր անձը կորցնի, կամ ինչ կգտնի մարդ, եթե իր անձը կամ ինչ գին կտա մարդ իր անձը փրկելու համար։ Հալելույա։ Տեր Հիսուսը ասեց, եթե մեկ ուզում է իմ հետևից գա, թող իր անձը ուրանա, իր խաչը վերցնի։ Հալելույա։ Գիտեք, այս աշխարհը սովորացնում է մեզ ոնց ապրենք։ Իսկ Աստված սովորացնում է մեզ ոնց մահանանք։ Մահանանք այս աշխարհի համար, այս աշխարհի ցանկությունների համար, այս աշխարհի կիրքի համար։ Հալելույա։ Ու Տեր Հիսուսը ինչ ասեց, ասեց նեղ դռնովը ներս մտեք, որովհետև լայնա ճանապարհը ընդարձակա, բայց տանում է կորուստը։ Նեղա ճանապարհը, բայց տանում է հավիտենական կյանքը։ Ու ինքը խոսում էր, որ աշխարհը մեր սրտից դուրս գա։ Այսի process-ը ընթացքա, որը անցնում ենք, ու աշխարհը մեր մեջից պետքա դուրս գա։ Գիտես, աշխարհից փախնելը հարցի լուծում չի։ Հա? Եթե մի խնդիր ունես, խնդրից փախնելը խնդրի լուծում չի։ Իսրայելի ժողովուրդը փախավ Եգիպտոսից, բայց Եգիպտոսը նրանց սրտում էր մնացել։ Մի դժվար պահ, դժվար ժամանակ էր գալիս, ասում էին հետ գնանք Եգիպտոսը։ Ինչ լավ էր Եգիպտոսում, բայց ոչ մի լավ բան այդտեղ չկար։ Բայց Եգիպտոսը տենց էլ մնաց իրանց սրտերի մեջ։ Դրա համար այսօր եթե ուզում ենք, մենք ոչ թե պետք է աշխարհից փախնենք, հա, այլ աշխարհը մեր մեջից պետք է հանենք։ Տեր Հիսուսը Հովհաննես 17-ում աղոթում էր, ասում էր. Հայր, աղոթում եմ ոչ թե իրանց այս աշխարհից վերը առնես, հա, բայց որ պահես մեզ։ Հալելույա։ Հասանելի եմ խոսում։ Հալելույա։ Գիտեմ, որ էսի ոչ մի հաճելի խոսք չի մեր համար։ Ու սա ոչ թե խոսք լինի, այլ գործ լինի մեր կյանքում, որ կարողանանք կանգնել ու ասել, որ կենթանի եմ ոչ թե ես, այլ Քրիստոս Հիսուսն է իմ մեջ կենթանի։ Հալելույա։ Ու այն ժամանակ, ասեմ ձեզ, իմ սեփական փորձից, բայց Աստծո խոսքն էլ սրա մասին խոսում է, երբ որ ուզում ես քո անձը ուրանաս, երբ որ ուզում ես աշխարհի ցանկությունները ուրանաս, թշնամին իմացի ուղարկելու է մարդիկ։ Ու այդ մարդիկ կարա լինի քո ընկերը, քո բարեկամը, քո ընտանիքի անդամը, քո վստահված մարդը, ու բոլորը քեզ հետ են պայելու դրանից։ Ասել են, սա քո համար չի, ինչ ես խորանում սրա մեջ, արդեն բավականին գիտես, բավականին խորացել ես, էլ քեզ պետք է շատ էթաս։ Հա? Քրիստոս Հիսուսին իր մոտերիմ ընկերը, դնում ենք Պետրոսը, ոնց կարելի է հասկանալ մարդ, որ ստանա հայտնություն ու ասի սա է կենթանի Աստծո որդին, սա դու ես Քրիստոսը կենթանի Աստծո որդին։ Մի քանի րոպե հետո ասեց դու խաչի չես հելնի։ Ու Հիսուսը ասեց հետինս գնա Սատանա։ Սատանան միշտ էլ կգա, եթե Քրիստոս Հիսուսին փորձեց։ Նույնպես էլ այսօր մեզ ամեն բան անելու է, որ դու քո անձը չուրանաս։ Ամեն ինչ անելու է, ասելու է գնա եկեղեցի, քեզ լավ զգա, բայց այս աշխարհի հետ լեղիր։ Այս աշխարհը թող քո մեջ լինի։ Ու գիտես դրա պատճառով մեր արմատները խորը չեն լինի։ Մեր ժայռը ամուր չի լինի։ Երբ որ քամին դժվարությունը եկավ, ու մեր ժայռը իր վրան կառուցված չեղավ, վաղ թե ուշ փլվելու է։ Դրա համար այսօրվա իմ խորհուրդը քեզ ու ինձ, քո ժայռը կառուցիր, քո տունը կառուցի Հիսուս Քրիստոսի վրա, իր խոսքի վրա։
Ես ուզում եմ մի հատ օրինակ բերեմ, սա ընդհանրապես չէի պատրաստել, բայց իմ կյանքում մի պահ եկավ, մի ժամանակ եղավ, որ ես ամեն բան թողեցի։ Ասացի, Տեր, ինչ արել եմ քո համար, ամեն բան թողում եմ, ամեն բան թող զրո լինի։ Ու այսօրվանից ուզում եմ իմ կյանքը կառուցել ժայռի վրա։ Հասկանում ես, եթե քո կյանքը կառուցես ծառայությունների վրա, լավ գործերի վրա, բարության վրա, եթե կառուցես, որ ասես մի օր գնամ երկինք Տիրոջը կասեմ, էս եմ արել քո համար, այն եմ արել քո համար, ապա կասեմ քեզ զգուշ եղիր։ Կառուցիր քո կյանքը, քո տունը Քրիստոս Հիսուսի վրա, ոչ թե ծառայությունների, ոչ թե լավ գործերի վրա, այլ Քրիստոս Հիսուսի վրա։ Ու կյանքդ այդ օրվանից կփոխվի։ Հալելույա։ Ես մի քանի տեղել ուզում եմ կիսվեմ ու կավարտենք ու վերջում իրար հետ կաղոթենք։ Ու նաև կա արժեքներ մեր քրիստոնյաներիս կյանքում։ Քրիստոս Հիսուսը որ եկավ, իր արժեքները բերեց։ Նայեք, Քրիստոս Հիսուս ունի ճշմարտություն, ունի արժեքներ, ու այս աշխարհն էլ ունի արժեքներ։ Այս աշխարհն էլ ունի ճշմարտություն։ Ու եթե դուրսը կանգնես մարդկանց հարցնես, կասի սա է իմ ճշմարտությունը, սա է իմ ճիշտը, մյուսը կասի այս մեկն է իմ ճիշտը, բայց մենք քրիստոնյաներս չենք կարող այդ ճշմարտության վրա մեր կյանքը կառուցել։ Մեր ճշմարտությունը պետք է լինի Քրիստոս Հիսուսի խոսքի վրա կառուցված։ Ամեն։ Միգուցե այս աշխարհի աշկին մենք հիմար կթվանք։ Միգուցե կասեն իրանք հարիվ են, չեն հասկանում, չգիտեն թե ինչ են անում, բայց Քրիստոս Հիսուսը ասեց իմ արժեքները կարևորեք։ Ինքը բերեց իր արժեքները։ Հալելույա։ Ու գիտես Քրիստոս Հիսուսը խաչի վրա էր, որ ասեց հայր ներիր նրանց մեղքերը, որ չգիտեն թե ինչ են անում։ Եթե այսօր խնդիր ունես մարդկանց ներման հետ, բարձրացիր խաչը։ Խաչի վրա մարդկանց կներես։ Երբ որ խոնարհվում ես, բարձրանում ես խաչը, ու խնդիրներ ունես մարդկանց հետ, հաստատ իմացի կներես նրանց։ Հալելույա։ Գաղաթացիների 5:24-ը։ Ասում է, բայց նրանք, որ Քրիստոսինն են, իրենց մարմինը խաչը հանեցին կիրքերով, ցանկություններով միասին։ Եթե հոգով ենք ապրում, հոգով վարվենք։ Հալելույա։ Ասում է, բայց նրանք, որ Քրիստոսինն են, իրենց մարմինը ինչ արեցին, խաչը հանեցին, ցանկություններով, կիրքերով։ Հալելույա։ Եթե հոգով ենք շարժվում, հոգով ենք ապրում, հոգով վարվենք։ Փառք Հիսուսին։ Փառաբանության թիմը, որ խնդրեմ կգաք։ Գիտեք, շատ տեղեր ունեմ խոսալու, բայց ուզում եմ գլխավոր բաներից կիսվեմ։ Հալելույա։ Ու գիտեք, այս օրերին, այս դժվար ժամանակներին շատ քիչ մարդիկ կա, որ ուզում են իրանց անձը ուրանան, որ իրանց ուզում են խաչը բարձրացնեն։ Իրոք շատ քիչ մարդիկ կան, որովհետև այս աշխարհը այնքան է քո համար հանգիստ սարքել, այնքան է քո համար կոմֆորտ սարքել։ Ասում է դու մենակ մնա այս աշխարհի համակարգի մեջ։ Դու ուղղակի բան պետք չի անես։ Ու այսօր շատ քչերը դժվարանում են։ Բայց Քրիստոս Հիսուսը մեզ ասեց, ուրիշ ճանապարհ չկա։ Մեր անձը ուրանալ։ Ու շատ ժամանակ կա մենք զբաղված ենք մեր գործերով, զբաղված ենք մեր ծառայություններով, էլ ժամանակ չի մնում։ Ու շատ ժամանակ էլ մոռանում ենք աղոթել, Տիրոջ հետ հաղորդակցվել, ամենագլխավոր բաների մասն էլ ենք մոռանում։ Այսօրվա իմ խնդրանքն է քեզ ու ինձ։ Եթե տեղ կա, որ դու տկարացել ես, այսօր որոշում կարաս կայացնես։ Որոշում կայացնես Տիրոջը մոտենալու, Տիրոջը սպասելու, Տիրոջը փնտրելու։
Սաղմոս 91 ասում է բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ կհանգստանա։ Եթե մենք բնակվենք Տիրոջ ծածկոցի տակ, Սաղմոս 91-ն է, նրանից հետո գալիս է օրհնությունները։ Բայց ասում է ոչ թե այցելենք, ամիսը մեկ գանք, մեկ գանք, մեկ չգանք, ասում է բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը։ Մենք պետք է բնակվենք իր ծածկոցի տակ։ Ամեն, ոչ թե ուղղակի մեկ այցելենք, գնանք, գանք, այսօր ժամանակ կա, վաղը չկա, այլ բնակվենք։ Ու բնակվել նշանակում է պատկերացրեք քո բնակվելու տեղ իր ծածկոցի տակն է։ Թշնամին ինչ էլ ուզենա քեզ բերի, ասեմ քեզ, առաջի նամակները այդ տան տերն է ստանալու։ Ինչպես Եզեկիելը բերեց, հա, նամակներ ասես Տեր, բերել եմ քո առջև։ Եթե բնակվենք իր ծածկոցի տակ, մնանք, հա, բնակվենք, մնանք, ոչ թե այցելենք, այսօր ժամանակ կա, վաղը չկա, կամ էլ շաբաթը մի անգամ բավական է, կամ էլ եկեղեցում, կամ օրվա մեջ 5 րոպե, չէ, մնանք։ Ասում եմ հոգով շարժվեք, ինչ կանեք, մարմնի գործերը չեք կատարի։ Եթե բանալին սա է, հոգու մեջ մնալ։ Եթե հոգով շարժվենք, մարմնի գործերը չենք անի։ Ոնց մնանք հոգու մեջ։ Առաջին օրինակ ասեմ, աղոթքով։ Աղոթքի կյանք ունենանք, առանձին կյանք ունենանք, շփում ունենանք Աստծո հետ, կենթանի Աստծո հետ, ինքը չմնաց խաչի վրա, հարություն առավ ու այսօր էլ կենթանի է։ Հալելույա։ Մատթեոս 7:7 վերջի տեղը կուզենամ կարդամ։ Ասում է խնդրեցեք եւ կտրվի ձեզ, որոնեցեք եւ կգտնեք, դուռը թակեցեք եւ կբացվի ձեզ, որովհետեւ ամեն խնդրող առնում է եւ որոնողը գտնում է եւ դուռը թակողին կբացվի։ Հալելույա։ Գիտես ժամանակ է գալի, որ խնդրելուց մյուս կողմն էլ կա։ Խնդրելուց հետո գալիս ասում է որոնեցեք, փնտրեցեք։ Ու դրանից հետո էլ ասում է դուռը թակեցեք։ Գիտես, երբ որ առանձին ես, քո համար առանձին ժամ եկալ։ Տիրոջ հետ առանձնացի, ոչ թե միայն խնդրի, այլ փնտրի իր երեսը։ Փնտրի Տիրոջ երեսը։ Քո ցանկությունը փափագը թող լինի, նրան էլ ավելի ճանաչես։ Նրանից խնդրի, որ քեզ հայտնի իր անձը, բացի իրան։ Խնդրի, որ հոգու ձայնին ավելի լսող լինես։ Ու դու թակի նրա դուռը, իր սրտի դուռը։ Հալելույա։ Գիտեք, սրանք մի խորը վայրեր են, մի այնպիսի վայրեր են, երբ որ դու այցելում ես, անհնար է դու նույն մարդը լինես։ Անհնար է մտնես, Տիրոջ հետ հաղորդակցվես ու քո սենյակից դուրս գաս, դու նույն մարդը լինես։ Գիտես, ես աղոթքը մի այսպիսի բան եմ նայում, երբ որ ամեն ժամանակ մտնում աղոթք եմ անում, գիտես ինչա, կարծես թե հոսացող ջուր լինի։ Գալիս է, ոնց է, պատկերացրա բաժակի մեջ լցնես ու մի քանի օր թողես այդ ջուրը, ամիսներ թողես այդ ջուրը, սկսում է գույն տալ։ Բայց երբ որ ջուրը անընդհատ հոսում է, ինքը մաքրում է քեզ։ Ու նույնն էլ քո ներսը, միանգամից բաներ չի փոխվում, բայց զգում ես, որ քո մեջ սկսվում այդ մաքրման process-ը։ Դու զգում ես, որ մի ամիս առաջ ուրիշ մարդ էիր, հիմա այսօր լրիվ ուրիշ մարդ ես դարձել։ Ինչի՞ց է սկսում Տիրոջ հետ հաղորդակցվելուց, Տիրոջ հետ քայլելուց։ Այն ժամանակ, երբ որ Տիրոջ հետ ես անցկացնում, կլինի քո սենյակում, կլինի դրսում, կլինի քայլելուց, կլինի միգուցե մեքենան վարելուց, կապ չունի, բայց երբ որ մնում ես Տիրոջ հետ, երբ որ նրա հետ հաղորդակցվում ես, երբ որ նրա հետ շփվում ես, դու անհնար է չկարողանաս իր անձից վերցնես։ Դու նայում ես, սովորում ես իրանից։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եկեք միասին ոտքի կանգնենք։ Հալելույա։
Գիտեք, ես էլ անձնապես գիտեմ, որ սա հեշտ չի։ Հեշտ չի անել քո անձը ուրանալ, քո այս աշխարհի ցանկությունները թողել, բայց գիտես մենք process-ի մեջ ենք, հա, ընթացքի մեջ ենք, որ սա պետք է կատարվի մեր կյանքում։ Ամեն։ Ու մեղքը, գիտես, արդարացում չկա, պետք չի մեղքին արդարացնել։ Եթե խնդիր կա, դու կարաս Աստծուն ասես։ Եթե մեղ կա, դու կարաս Տիրոջ առաջ գաս, քո հայրն է, անկեղծ նրան ասես, քո տկարությունների, քո դժվարությունների մասին։ Ինքը լսող հայր է, ու ուզում է իր ցանկությունն է, որ քո հետ հաղորդակցվի։ Աստծո կամքը չի եղել երբեք ու երբեք, որ մենք պարտված լինենք աղոթքի մեջ։ Երբեք Աստված չուզեց, որ մենք պարտված լինենք աղոթքի մեջ։ Նա ուզում է միշտ հաղթող լինենք։ Նա ուզում է միշտ հաղորդակցվի մեզ հետ, շփվի մեզ հետ։ Աղոթքը երկխոսություն է։ Ամեն։ Եկեք աղոթենք իրար հետ։ Հալելույա Հիսուս ջան։ Տեր ջան, գալիս ենք քո առջև Հիսուս ջան։ Մենք շնորհակալություն ենք հայտնում, գոհություն ենք հայտնում Տեր քեզ, որ տարիներ առաջ Տեր, դու գիտենալով Տեր, դու գիտեիր այդ ճանապարհը Տեր, թե որ ճանապարհով պետք է անցնես Տեր։ Բայց շնորհակալ ենք Տեր, իմանալով հանդերձ Տեր, դու կարող էիր ասել ոչ չեմ գնա, բայց դու եկար Տեր։ Տեր շնորհակալ ենք Տեր, որ մենք ամեն մեկս Տեր անեծքի էինք արժանի, բայց դու Տեր Հիսուս վերցրեցիր մեր անեծքը Տեր, քեզ վրա, խաչափայտի վրա գամելով Տեր։ Տեր այն զինվորը, երբ որ խփում էր քո ձեռքերին, մեր ձեռքերը այնտեղ պետք է լիներ Տեր։ Մեր մեջքը պետք է լիներ Տեր այդ ամեն մտրակներին Տեր, բայց դու վերցրեցիր մեզ համար Հիսուս ջան։ Տեր մենք շնորհակալ ենք քեզ Տեր։ Ու մեր այսօրվա խնդրանքն է Տեր, աղոթում ենք Տեր, որ աշխարհը Տեր մեր մեջ չլինի Տեր։ Ապրենք այս աշխարհի մեջ Տեր, բայց այս աշխարհինը չլինենք Տեր Հիսուս ջան։ Աղոթում ենք Տեր, որ ոչ թե շարժվենք տեսանելիով Տեր, այլ շարժվենք հավատքով Տեր։ Շարժվենք հոգով Տեր, մարմնի ցանկությունները չկատարենք Տեր Հիսուս ջան։ Ինչպես Պողոսն էր աղոթում, ասում էր, ամեն օր մահանում եմ ես Քրիստոս Հիսուսի համար։ Տեր մեր աղոթքն է Տեր, այս դժվար օրերի մեջ Տեր, որ կարող լինենք մեր գլուխները բարձրացնել ու ասել ամեն օր մահանում եմ Քրիստոսի համար։ Տեր մեր աղոթքն է, որպեսզի մեզ օգնես, զորացնես Տեր, որ կարողանանք հասնել այդ վայրին Տեր։ Որ չշարժվենք մեր ցանկություններով Տեր, մեր եսը չգործի Տեր, մեր գոռոզությունը չգործի Տեր, որ մեր բերանից Տեր դուրս չգան հայություններ Տեր, վատ խոսքեր դուրս չգան Տեր Հիսուս, վատ ցանկություններ դուրս չգան Տեր։ Այլ ուզում ենք Տեր իրապես Տեր լինել քո աշակերտները Տեր, իրապես պահել քո խոսքը Տեր, առաջնորդվել քո հոգով Տեր ջան։ Ու հավատում եմ Տեր, որ դու բացելու ես ճանապարհ, որովհետև դու ուզում ես օգնել մեզ Տեր, որ մենք ել ավելի սրբանանք Տեր, ել ավելի մաքրվենք Տեր, որովհետև դու սուրբ Աստված ես, ուզում ես քո որդիներն էլ սուրբ լինեն Տեր, ինչպես դու ես Տեր։ Հիմա Տեր գոհանում ենք քեզանից ու շնորհակալություն ենք հայտնում Տեր, քո արած մեծ զոհի համար Տեր։ Գալիս ենք քո առջև երկրպագությունով Տեր։ Քեզ երկրպագում փառաբանում ենք Տեր։ Մենք շնորհակալ ենք քեզ Հիսուս ջան, մեր տեղը վերցնելու համար Տեր։ Տեր սովորեցնում ես խոնար լինել Տեր։ Թող այս հպարտության հոգին Տեր, այդ եսի հոգին քանդվի Տեր, Հիսուս Քրիստոսի անունով։ Ինչպես դու էիր խոնար Տեր ու հեզ, այդպես էլ Տեր մեր աղոթքն է, որ մենք լինենք ինչպես դու ես Տեր, խոնար սրտով Տեր։ Եթե մի բան հաջողվի մեզ Տեր, մեր եսը չբարձրանա Տեր, մեր հին մարդը չբարձրանա Տեր, բայց խաչի վրա մնա Տեր, ու նոր մարդը Տեր ապրի քեզ հետ Տեր Հիսուս ջան, նոր մարդը որ կենթանի է քեզ հետ Տեր, շնորհակալ ենք քեզ Տեր, փառք ու պատիվ քեզ Տեր, գոհանում ենք ու շնորհակալ ենք քեզ,
Հալելույա։ Հալելույա։ Հալելույա Իսուս։ Հալելույա Տեր։ Տեր իմ այսօր կանգնած Տեր այս վայրում Տեր, քո տան մեջ մենք հրճակում ենք Տեր։ Թող քանդված լինի սատանայի ամեն մի պլանները Տեր, քո ժողովրդի կյանքում։ Թող քանդվի այդ ամեն փոթորիկները Տեր, որ դուրս է եկել քո ժողովրդի դեմ Տեր, այսօր Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով։ Թող քո խաղաղությունը գա Տեր, ամեն մեկի կյանքում Տեր։ Թող քո խաղաղությունը Տեր նրանց սրտերում, նրանց մտքերում լինի Տեր։ Ու ամեն մի փոթորիկ, որը դուրս է եկել, մենք Հիսուս Քրիստոսի անունով ասում ենք խաղաղվիր։ Ու Տիրոջ խորհուրդները թող կատարվեն Տեր, քո ժողովրդի կյանքում Տեր։ Հալելույա։ Տեր Հիսուս, աղոթում ենք Տեր։ Այն ամեն մարդիկ Տեր, ովքեր հիմա խնդիրների ու դժվարությունների մեջ են Տեր, ում կյանքում այսօր փոթորիկներ ա բերել թշնամին, թող խաղաղվի Հիսուս Քրիստոսի անունով։ Տիրոջ խաղաղությունն ենք հրճակում Տեր, քո ժողովրդի կյանքում, քո օրհնությունը Տեր։ Մենք աղոթում ենք Տեր, որ 1000-ը մի կողմից հանգնելու 10,000-ն էլ աչքից Տեր, բայց քո ժողովրդին Տեր, ոչ մի բան չի վնասելու Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում։ Շնորհակալ ենք Տեր, որ դու քո ծառաներին Տեր։ Շնորհակալ ենք Տեր քո օրհնության համար Տեր։ Շնորհակալ ենք քեզ Հիսուս։ Տեր, շնորհակալ ենք Տեր, որ դու խաղաղացրեցիր Տեր փոթորիկը Տեր։ Երբ որ ալեկոծվում էր նավը Տեր, դու ընդամենը մեկ բառ ասեցիր խաղաղվիր։ Այսօր Տեր թող խաղաղվի ամեն մի փոթորիկ Տեր, որը ուզում է ալեկոծի քո ժողովրդի նավերը Տեր, որ ուզում է խորտակի Տեր, թող քանդվի Տեր այդ աներևույթ թշնամին Տեր, Հիսուս Քրիստոսի անունով։ Մենք հրճակում ենք քո օրհնությունը Տեր, քո ժողովրդի կյանքում։ Հալելույա Տեր Հիսուս։ Հալելույա հաղթանակ տարած Աստված։ Ու դու տարար հաղթանակը մեր համար Տեր։ Դու մեր համար հաղթեցիր Տեր, որ այսօր կանգնեինք ու ասեինք մենք հաղթող ենք Քրիստոս Հիսուսով։ Հալելույա Հիսուս, փառք ու պատիվ քեզ, գոհություն ու շնորհակալություն քեզ։ Հալելույա, Հիսուս Քրիստոսի անունով աղոթեցինք։ Տեր քո սերը Հայր Աստված, քո շնորհքը Տեր Հիսուս Քրիստոս, ու սիրելի Սուրբ Հոգի, քո թանկագին հաղորդակցությունը Տեր, թող լինի մեր ամեն մեկիս կյանքում, այսօր ու հավիտյան։ Hallelujah. Amen.